Ինձ ասում են, ինչպես պետք է բացահայտվի KGB-ի ագենտուրան։ Ես ընդամենը ցեղակցիցս, հայրենակցիցս ուշադրություն եմ խնդրում, հասարակ մարդու ուշադրություն, ու կենտրոնանալ այդ 400 հազար թվին, դրա մասին փաստը գերմանական շտազի արխիվներում է, որտեղ կա բազում վկայություն, որ հանրապետություններից յուրաքանչյուրում կա 15% ագենտուրա բնակչության, 15%-ը ագենտուրա է և բազմա ցեղա, բազմակրոն ու բազմասեր, այդ թվում սեռական ու ամեն տեսակի հոգրամասնություն համարվողները, 400 հազար հոգի գաղտնի իրար ճանաչում են, բոլորը, ոչ բոլորը, բայց բրգաձև կառույցի մեջ, ով ում ճանաչում է, ճանաչում է, իսկ քանի որ հայերը փնտի են, բոլորն են ճանաչում իրար, ու քանի որ Երևանն էլ է գեղ, բոլորն իրար գիտեն, ու այդ բոլոր գեղերի ցեղակիցներ ու ազգակիցներ ունեն ամբողջ Հայաստանում, ինչպես ես, Սյունիք, Ղարսմուշ, Լոռի, Քոլերես ու Երևան իր մեջ ունի ցեղ մի քանի հազար հոգանոց, ընդեղ սատանի մայլում քանդրբազություն ոչ ոք չի կարող անել, որտեղ բոլորը բոլորին ճանաչում են, համենայն դեպս ես ճանաչել եմ, ծնվել եմ ընդեղ, ինչ անեմ, ուրեմն հետաքրքիրը, 400 հազար հոգի, ասում են, ինչպես բացահայտենք, ասում եմ, մեկ օրվա մեջ, մեկ հրամանով, էն իմ 10 կետը, որ կար, դրանցից մեկը, էսա, շատ հասարակը, ամբողջ տոնպեսական բյուջեից սնվողների 4 սերունդ ցուցակը հենց այդ 400 հազար հոգին է, երկրում փող չկար, միայն իրենք են բյուջեի վրա սնվում, ուրեմն պարզապես նայում ես որը որտեղ, այ եւ այդ 400 հազարին հրավիրում ես ստորագրելու, ցուցմունք տալու, խոստովանելու, այնտեղ տարբեր չափեր ու բաներ կան վնասը հատուցելու, և մի քանի հոգի է սարսափած մնալու դեսուդեն, ու նրանց հրամանով նախագահի, չամադանում, մաս-մաս, ամեն կերպ կբերեն հայրենիք, կթաղեն համապատասխան մարմնի կերպի կամ գուցե իրավոտով կա ամեն դեպքում, և այլն, բայց բոլորին կբերվի, ու 400 հազար այդ ամբողջ թիվը արմատախիլ կարելի, շատ կարճ ժամանակում, ուրիշ բա ինչպես, ասում եմ հրամանով, բա ոնց կաշխատի, և այլն, չգիտեմ, ազգը դուք եք նախագահ, ասում եմ, որ ես է միայն նակլուծում այդ հարցը, տրամաբանությամբ, մաթեմատիկորեն, ասում ես ոնց լուծենք, ասում սենց, մի ասում եմ, ինչ եք առաջարկում, ես ավտոմատ առնեմ, պիստոլետ առնեմ, գնեմ, չէ, բա ուր եք ազգ, ինստիտուտներ, բանակ, ազգային անվտանգություն, շատ հասարակ բանա, ոստիկանություն, ուժային կառույցներ, ազգ, ոնց են ես հարցերը լուծում, ասկում, դուք եք արդեն։